Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, Արարատ հեռուստաընկերության եթերում բարև ես եմ հաղորդաշարն է։ Շարունակում ենք անդրադառնալ մեր իրականության ամենահետաքրքիր անհատականություններին եւ իրենց ընտանիքներին։ Սիրով ներկայացնեմ այսօրվա իմ հյուրերին՝ Դավիթ Բաբայանց, բարի երեկո, եւ նրա գեղեցիկ գագուին կինը, Անահիտ Բաբայանց, բարի երեկո։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ երեկոն մեզ հետ կիսելու համար եւ կուզեմ զրույցը սկսենք մի այսպիսի հարցից. Ինչու Բաբայանց, Անահիտ ջան, որն էր պատճառը, որ փոխեցիք ձեր ազգանունը հարկադրաբար, թե ինքնակամ։ Շատ հարկադրաբար։ Չէ, իրականում շատ համահունչ է եղել ազգանունի փոփոխությունը, այլ կերպ չէր կարող լինել, որովհետև ազգանունը գում եմ շատ թպարտ ու շատ չտեսնված անձնավորության ազգանունն է։ Այնպես որ ինչ-որ խնդիր այդպեսին չեմ հիշում, փոխել չփոխել չի եղել մի անգամից։ Իսկ դրա մեջ ինչ-որ խորուրդ տեսնում եք, թե պարզապես գնահատելով ձեր ամուսնու տաղանդը, ձեր ամուսնու տեսակը, ձեր ամուսնու դրսևորման կերպը որոշել եք որպես շարունակություն վերցնել նաև ազգանունը։ Դե իր խորուրդը այդպեսին կա հայ ընտանիքում, հա, մեկ ազգանուն, մեկ ընտանիք։ Նախ ասեմ, որ Դավիթը, երբ որ մենք ծանոթացել ենք, ինձ համար չի եղել օպերային երգիչ, հա, առաջին եղել է որպես շատ լավ մարդ, շատ կիրթ, գրագետ եւ իմաստուն։ Դրա համար ամեն հարց շատ ինքնաբերաբար է ստացվում եւ նույն ազգանում փոխելն էլ շատ այսպես հանդարտ հանգիստ ստացվեց։ Հաճելի երկին այսքան մեղմ ներկայացնում է շատ կանանց համար խնդրահարույց ինչ-որ մի հարց, չէ՞, այսինքն սա ցուցանիշն է այն բնական եւ կատարյալ ներդաշնակության, որը ձեր ընտանիքում կա։ Դավիթ, ես կուզեմ մասնագիտության ընտրության անդրադառնալ։ Ես գիտեմ, որ առաջնային կրթությունը Գեղարվեստի ակադեմիան էր եւ դարձյալ արվեստի գեղեցկագույն եւ հետաքրքիր տեսակներից մեկը, բայց այնուամենայնիվ Գեղարվեստի ակադեմիա եւ հետո Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա, իսկ այսօր արդեն աշխարհի լավագույն բեմերը հաղթահարված են, հրավերներ, վստահ եւ գեղեցիկ ելույթներ, հիշվող կատարումներ, սկիզբը եւ շարունակությունը։ Կար ի սկզբանե տրամադրվածություն դեպի բեմը, դեպի երկեցողությունը, թե ինչ որ իրադարձություն կյանքում փոխեց ուղղվածությունը։ Դե նախ, դա գենետիկա է։ Գենետիկորեն իմ մեջ թե կերպարվեստի այդ սերմը, թե երաժշտության իմ ծնողները ոչ մեկ պրոֆեսիոնալ ոչ նկարիչ են, ոչ երաժշտ, ցավոք, որովհետև իրոք իրենք պետք է լինեին թե պրոֆեսիոնալ երաժշտ, դերասան, նկարիչ, որտեղ պապան հիանալի նկարում էր, երկում մաման, այդ իմ մեջ միշտ զուգահեռ փոքրուց չեմ կարող ասեմ սերմվել եմ, միգուցե այդպես էլ ծնվել եմ այդ սիրով դեպի երաժշտություն, դեպի նկարչություն, բայց դա նաև իմ ընտանիքի այնպես դրվածքներ, որ փոքրուց ինձ զարգացրել են, տարել են, ասենք խորհրդային միություններ այդ ժամանակ, ես հիշում եմ բոլոր այդ մուզեյներով, Էրմիտաժ, Ռուսկի մուզեյ, փոքրեի անգամ Թիֆլիսի էին տանում, այնտեղ Այդա էի լսում, իրանք երաժիշտներ չէին, բայց կուլտուրա մշակույթ արվեստ սիրող մարդիկ էին, ու այդ երկու արվեստի ճյուղերներ զուգահեռ իմ մեջ հասունացել են, եւ միշտ երբ փոքր էի, դեռ հլա միջև ձայնի փոփոխման տարիներ, լավ ձայն ունեի, այստեղ երկչախմբային միությունում երգում էի, լավ ձայն ունեի, ջութակ էի նվակում, ու մի զուգահեռ Իգիտյանի կենտրոնում էլ նկարում էի, դե դպրոցից հետո արդեն 15-16 տարեկան հասակում պետք է արդեն ինչ շարունակես, այո, շարունակես, դե քանի որ ձայնի այդ փոփոխման շրջան էր, դեռ չէր հասունացել ձայնես, ես որոշեցի նկարչականով շարունակել, քանդակով, կերամիկայով, եւ այդպես ընդունվեցի Գեղարվեստի ինստիտուտ, 19 տարեկան էի, ինձ շատ հետաքրեր ձայնից, ես իմ որտեղ երգում էի, ասում են, վայ, Ռոբերտինո Լորեցի երգերից պաստին, բան է դնում էի, պաստինկան սովորում է այդ երգերը, երգում էի, ասում էին, հետաքրեր ձայնը պահպանվել է, մի փոքր
չորվի։ Գնացի կոնսերվատորիա, կոնսերվատորիայում ասեցի մի գուցե կած այն, գիտեք, բարիտոնա, տենորա չեն կարող։ Մի գուցե նույնիսկ։ Մի գուցե, հա, ինչ որ մի բան կա, ինչ որ ձայն կա։ Դե։ Եվ այնտեղ ընդունվեցի Կոնստանտին Սիմոնյանի դասարան, ասկրիս նախապատրաստական, հետո այդ երաժշտության այդ ոնց ասեմ, թույնա, նարկոտիկա, թմրամի, չգիտեմ, ասում են, որ օպերան եւ դիրիժորությունը այդպիսի ուրեմն է կախվածություն են առաջացնում։ Ես կարծում եմ, որ ցանկացած աշխատանք, որը սիրելի է լինում, առաջացնում է այդ կախվածությունը։ Այո, այո, բայց ես շատերին գիտեմ, որ օրինակ երկը երկրորդ մասնագիտությունն է։ Երկրորդ մասնագիտությունն է, որովհետեւ ոչ այդ մտնում է օպերան։ Կամաց-կամաց, եթե սերը քո մեջ այդ գիրք ասեմ, սկսում է քո մեջ երալ, զարգանալ, արդեն չես կարող դրանից ձերբազատվել։ Ու այդպես ես, որ բան արեցի, տեղափոխվեցի Գեղարվեստի ինստիտուտից կոնսերվատորիա, որովհետև արդեն ուշք ու միտքս այդ գրքերն էին, գրքեր ենք հայթայթում, այդ վաղ ինտերնետ չկար, ասեմ, ինչքան երգում ենք, այդքան ինֆորմացիա ենք մեզ հետաքրքրում էր երկիչների, Ջիլի, Կարուզո, Տիտարուֆո, իրանց ինքնակենսագրությունները, ուղղակի քսենս կլանում ենք, ուլ ենք տալ այդ գրքերը, այդ պլաստինկեքը հայթայթում ենք, չգիտեմ, շատ հետաքրքիր էր այդ տարիներին, հիմա հեշտ է, ամեն ինչ կա, ինտերնետ կա։ Հեշտ է եւ հետաքրքրությունն է կարծես թե նվազել է, երևի նրանից, որ ամեն ինչ արխիվում դրված է եւ հնարավորությունը ամեն պահին տեղեկանալու հասանելի է։ Հեշտությամբ է հասնում։ Ծուլությունը սկսում է առավել տարածվել մարդու մեջ։ Ես նշեցի, չէ՞, որ ծնողներից այն, որ փոքր ժամանակ ձեռքս բռնում էին, տանում են, ասում են, սա Այդան է։ Բայց ես մի բան ասեմ, ժամանակին կար հնարավորություն Այդան տեսնելու եւ մնացած բոլոր օպերաները, բալետները, ներկայացումները, սիմֆոնիկ կատարումները, այսինքն տեսականին եւ տարբերակները շատ-շատ էին։ Այսօր նույն մեր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնը ունի սուղ ցանկ։ Ես կուզեի դրանից խոսել ձեզ հետ, որպես կատարող երաժիշտ, ով պարբերաբար աշխարհի տարբեր երկրներում ներկայանում է, արդյոք արտիստի համար սա ինքնավերացման կարճագույն ճանապարհը չէ, որովհետև եթե կա 3 դերերք մեկ տարվա կտրվածքով եւ ցանկի փոփոխություն չկա, սա չի մարում արդյոք այն ապրող սերը երաժշտի մեջ, որը հակառակ պիտի որ ուժ տար։ Հա, բայց մենք այդ օրինակ ձեր ասած սուղ ցանկից օգտվում ենք։ Ինչու է սուղ ցանկ։ Մենք ունենք նույն Այդա, Տրուբադուր, Տրավիատա, Ալեկո, Արշակ երկը, չգիտեմ, ինչ մենք հայկական օպերա Անուշ, Դավիթ Բե, գնում էին էլի օպերաներ, բայց այնպես չի, որ շատ սուղա, սիմֆոնիկ էլ, բանը, ֆիլհարմոնիա, ամեն շաբաթներ համերգներ են գնում։ Սիմֆոնիկ, այո, այսօր առավել ակտիվ է եւ առավել մեծ նվագացան։ Դե Կարմեն գնաց նոր։ Հələ այդքանը հասել է ժողովրդին։ Հա, ծնողները իրենց երեխեքին Երևանի տարել են այդ նույն այդ, որ ասում եք սուղա, նույն այդ Կարմենի, նույն Արշակ երկրորդին, նույն Տրուբադուրին հրամցրել են։ Չգիտեմ, դա մի կողմից, այո, երաժշտական գրականությունը շատ մեծ է, դասականները, որ կարող են, նախ ասեմ, օպերան թանկ արվեստ է, շատ թանկ արվեստ է, նա մի ներկայացում դնելուն հազարավոր, հարյուր հազարավոր դոլարներ է պետք է, դա եթե դու օրկեստրով կարող ես համերգ տալ, սարքել ծրագիրը եւ համերգ տալ, իսկ օպերան արվեստների արվեստն է։ Ես հասկանում եմ եւ սոցիալ-տնտեսական իրավիճակն եմ հասկանում երկրի եւ ամեն ինչ հասկանալի է, ես արտիստի կողմից եմ խոսում, որքանով է այս իրավիճակը տալիս հնարավորություն բոլոր ներքին ռեսուրսների օգտագործման եւ դրսեւորման։ Դե իրականում երևի Դավիթին հերթ է, որովհետեւ դրսում էլ է շատ հաճախակի երկրում։ Դիտեք ոնց, եթե արտիստը թեկուզ ասեմ ինքը կարողացավ բարիտոն եմ ես, իմ ասում Մայր Կալակոլ, շատ բարիտոն, եթե դու հասար դրան, որ դու կոմս դիլունայի պարտիան
երկեցիր ինչպես որ հարկն է, կամ եթե սոպրանոն երկեց Այդան, թե կուց, մի օպերա եմ, անուն եմ տալի, կամ Մանրիկո երկեց տենորը, չգիտեմ, Գերցոգ երկեց, եթե կարողացավ հարցը քանակը չի, կարելի 100 օպերա երկել անորակ, եթե հարցը որակական ձգտումն է, եթե դու կարողացար հասնել նրան, որ թեկուզ այդ մի օպերան կամ մի դերերքը երկես ոնց որ հարկն է, հավատացեք, դա թանգարժ է, դա թանգարժ է, ու դա մեր ներքին, որ ասում եք այդքան ուժեր ունենք, բոլորին չի, շատ քչերն են հասնում դրան, դա շատ տանջալից աշխատանք է, դրա համար քանակը չի հարցը, թող մի դեր լինի, երկու դեր լինի, բայց դու հասնես այդ քրտնաջան, այդ արյունով, այդ արցունքներով, ասեմ, չեմ չափազանցնում, հասնես դրան, որ թեկուց մեր Երևանի թատրոնում վաղը Տրավիատա է, դու լիրիկ սոպրանո ես կամ դրամատիկ սոպրանո, այ դա պետք է երկես, երկես ինչպես որ պետք է, դա է խնդիրը։ Իսկ դպրոցը տալիս է հնարավորություն երկելու ինչպես որ պետքն է։ Կոնսերվատորիան տալիս է այն համալիր գործիքները, որոնք հնարավորություն են տալիս արտիստի դրսևորման, ձայնի դպրոց, շարժում, խոսք, չգիտեմ, բեմական կեցված եւ այլն եւ այլն, այնինչ միջազգային շուկան, այսպես ասած, պահանջում է, որովհետեւ դարձյալ նշենք, որ համագործակցությունները արևմտյան երկրների հետ մասնավորապես շատ-շատ են ձեզ համար եւ համեմատական անցկացնելու եզրը ավելի հեշտությամբ կգտնեք։ Մի քիչ մեր արվեստը տարբերվում է, եթե դու ավարտում ես ուրիշ բարձրագույն, բարձրագույն հաստատություն, դու արդեն մասնագիտության տերն ես, կարաս մտնես մի անգամից, ասենք, այդ նախարարությունում աշխատես։ Մեր մոտ մի քիչ ուրիշ է, կոնսերվատորիայում մեր ժամանակ շատ բաներ տալիս էր, նույն դերասանի վարպետություն, օպերայի ստուդիա կար, բայց էլի ասեմ, վոկալի մասնագետները շատ-շատ քիչ են, Հայաստանում չէ, ամբողջ աշխարհում, եթե օրինակ պարզ լինի, որ Նոր Գվինեայում կա վոկալի դասատու, որ կարում է իտալական բելկանտոն 10-ից 4-ի մոտ ճիշտ դնել, ասած հերթը ինքնաթիռների չի դադարի, որովհետև դա շատ հարաբերական է, գիտեք ինչու, որովհետև դուք մեկ աշակերտ էլ եթե տա դասախոսը, դա արդեն մեծ բան է, որովհետև գալիս է նաև դու պետք է անես, ոչ մեկ չի մտնի քո կոկորդը, չի երկի, ոչ մեկ չի մտնի քո էմոցիաները, չի հասունացնի դրան, որ դու կերպարանափոխվես այս կամ այն դերի, շատ ինդիվիդուալ է, արվեստը մի քիչ տարբերվում է, էլի, դա մար կոնսերվատորիայում ես դարա օպերային երգիչ դիպլոմը, դրա մասին չեմ խոսում, տալիս է արդյոք այն գործիքները, տեսեք, բան չունեմ ասելու, ցանկության դեպքում յուրաքանչյուր մարդ կարող է ունենալ հաջողություն, իսկ եթե ցանկություն չլինի, ունենալով մեծ շնոր կարող է անհաջողության հասնել, որովհետև ցանկությունը փոքր է եւ այդ ինքնակրթվելու մղումը չկա, բայց տալիս է արդյոք այն համալիր հարթակները, որոնք առաջնային հնարավորությունը կտան արտերկրում ներկայանալու որպես կրթված արհեստավարժ մասնագետ եւ ոչ որպես շնորհառատ։ Այսօրվա իրավիճակի հետ մի քիչ ծանոթ չեմ, այդպես կոնսերվատորիա է, որտեղ քանի տարվա մեջ կոնսերվատորիա երևի մեկ անգամ եմ մտել, Կոնստանտին Սիմյոնյանի իմ դասախոսի հոբելյանական համերգներ 3 օր առաջ, բայց ես չեմ կարծում, որ նույն սոլֆեջոյի, հարմոնիայի, չգիտեմ, ընդհանուր ֆորտեպիանոյի դասախոսների որակը ընկած է, չեմ կարծում, ինչու, նույն դասախոսներն ինձ թվում է դասավանդում, ինձ դասավանդում են, դասավանդել ինձ քեզ, Սոնա ջան, ես չեմ կարծում, որ ընկած է, իսկ եթե արդեն, չգիտեմ, ինչ-որ լավ օպերային վոկալ դասախոսի մոտ ճիշտ ուսանողը իրար հետ հասկանան ու հասնեն այն մի կետին, որ արդեն ինքը կարողանում է երգել, ինչ թվում է նա կունենա այդ հնարավորությունը գա նույն մեր օպերային թատրոն
դրսևորվելու, որովհետև բեմն է։ Մեր մոտ 90%-ը բեմն է։ Նա կարոզան իր գրքում գրում է վոկալ տեխնիկայի մասին եւ այլն, բայց ասում է, այսքան էս խոսացի, չէ, բայց ամենալավ դասն է, եթե դու գնաք օպերային թատրոն, լսեք լավ երգիչի։ Այդքան էս խոսացի թեորիա։ Բայց մի կոպեկ չարժի, գնաք լսեք լավ երգիչի, դա ամենամեծ ամենակարևորը։ Քանի որ դուք պարբերաբար ձեր ամուսնու և Հայաստանյան և արտերկրում ներկայացվող համերգների մասնակիցն եք լինում, ես կուզեմ որպես ունկնդիր այդ համատությունը անցկացնեք։ Ես Արևմուտքում լինելով մի շարք ակադեմիական մշակույթը ներկայացնող միջոցառումներին նկատել եմ, որ այդքան էլ երիտասարդ չէ հանդիսականը Արևմուտքում։ Մեզ մոտ տարիքային սահմանափակումներ, որպես այդպիսին չես նկատի, կարող ես տեսնել և ուսանողների, և միջին հասակի ներկայացուցիչների, և մեծահասակների, իսկ Արևմուտքում այդպես չէ։ Դուք ձեր դիտարկումների մասին ինչ կասեք, որովհետև օպերային արվեստը յուրօրինակ ժանր է, և միգուցե այնտեղ սիրահարները ավելին են, և դարձյալ տարիքային սահմանափակում չունեն, և գնահատանքի մոտեցման մասին խոսեք։ Իմիջայլոց Անահիտը ինչքան հնարավորություն կա ինքը միշտ ապաց չեմ տողնում, հա, արտասահման Իտալիա լինի, չգիտեմ, Իսպանիա լինի, որտեղ է լինի, Անահիտը իմ հետ գալիս է, որովհետև անմոռանալի հույզեր են, ու իր արդեն ձեր ասած հանդիսատեսի աչքով միշտ իմ ներկայացումներին ներկա է։ Դե հիմնականում Իտալիայում ենք շատ հաճախակի եղել և բնական է օպերայի ծննդավայրը հենց Իտալիան է և այնտեղի հանդիսատեսն էլ անհամեմատելի տարբերություն ունի ու բնական է տարբերություն կա հանդիսատեսի այն առումով, որ ինչքան նկատել եմ, հա, հանդիսատեսը չի գալիս պարզապես օպերա լսելու, նայելու, գալիս է հաճելի երեկո անցկացնելու և իրոք կոնկրետ ասենք Վերոնայի ներկայացումները ինձ համար հեքիաթ էին, տոն էին, որից հետո դուրս ես գալիս ոնց որ ինչ որ, չգիտեմ, առողջացած լինես, ինչ որ նոր վերածնված լինես։ Տարբերությունը կարծում եմ նաև նրանում է, որ իտալացիների մեջ հենց իծնե դրված է օպերայի նկատմամբ սերը։ Եվ կապչունի տաքսիի վարորդ է, թե խանութի աշխատող է, քեզ հետ կարող է օպերայից այնպիսի բաներից խոսել, որ դու զարմանում ես, թե այս մարդը այսքան բան որտեղից գիտի, նույնիսկ երևի մասնագետները այդքան խորությամբ չեն ուսումնասիրում օպերայի պատմությունները։ Եվ օրինակ Վերոնայում շատ հաճախակի ներկայացումներից հետո լինում է ընթրիկ, պարզապես մարդիկ գալիս են օպերային երգիչների հետ, ընթրիկի են մասնակցում, ծանոթանում են ավելի մոտիկից։ Եվ դրա համար վճարում են, որ օպերային այս երեկոյի սոլիստների հետ ոչ փոքր գումարներ վճարում են, որ այդ երեկոյի սոլիստների հետ, երգիչների հետ ընթրիքի հնարավորություն ունենան։ Իսկ վճարում են ում, արտիստներին, թե կազմակերպիչներին, որոնք կազմակերպում են, ասենք, այդ տուրերին, տուրիստներին, երաժշտասերներին, դե էլ եմ ասում, մի անգամ ասել եմ, կկրկնեմ, ավանդույթների ձևավորումը շատ կարևոր է, այսինքն օպերան դամենակ այդ կամ դասական արվեստը մեկ, երկու, երեք ժամը չի, որ օրա է, որը մարդիկ ստեղծում են այդ ավանդույթները և սիրահարները երաժշտության ստեղծում են այդ միությունները, որոնք ստեղծում են այդ մթնոլորտը։ Շատ կարևոր է երաժշտասերների միությունները ու օպերայի։ Ես իսկապես ձեր զրույցներից մեկին հետևելով հաճելի անակնկալի եկա, որ այդպիսի գեղեցիկ ավանդույթներ կան, այսինքն հնարավորություն է տալիս առօրյա հոգսերից նախ կտրվելու, երկրորդ հերթին գեղագիտական ճաշակ դաստիարակելու, մտածողություն, վերլուծական միտք, որովհետև այդ ընթացքում լինում են քննարկումներ, համաձայնություններ եւ անհամաձայնություններ, չէ՞, ինչ որ մեկ ասում է, չէ՞, գիտես, ես այս մարդու դպրոցն եմ եւ վոկալն եմ սիրում, մյուս ասում է, չէ՞, ես մյուսին ուսումնասիրել եմ եւ դա գալիս է SSS երկրներից եւ այս դասախոսների ձիրքն է երևում և արդեն ձևավորվում է բարձրաճաշակ հանդիսական։ Բարձրաճաշակ
հանդիսականը նաև ձևավորում է, գիտեք ինչպես, շատ մարդիկ կան, որոնց ես ճանաչում եմ, ցանկ օպերացիա են, ցանկացած մասնագիտության, բայց օպերան ունի իրանց օպերայի սիրահարների, այ թատրոնի սիրահարների միությունը, ու ինչ որ համերգներ են անում, երեկոներ են անում, ու այդ մարդիկ, որ միգուցե երաժիշտ չեն, ընդհանրապես հեռու են, բայց այնքան իրենց լավ են զգում, որ ինչ որ մի փոքր լումա ունեն այդ թատրոնի ռիթմի, պուլսի մեջ. Ես ունեմ այդպիսի ընկերներ, որ շատ ունեմ այդպիսի ընկերներ, որոնց համար դա պատիվ է, որոնց համար դե ընդհանրապես թատրոնը դա տոն է, մտնում ես թատրոն, արդեն է ինչպես կես դիմավորում են, այդ իրանք ինչև է տեսո թատրոն են գնում առորդվոր ես պատվաստում են եմ այդ, թատրոնը տոն է, թատրոնը իրոք դա միան ուրիշ մոլորակ է, ուրիշ աշխար է, որ մտնում են ու կտրվում են այս իրականությունից, այդպես արված է, ամեն ինչ արվում է, ոչ մի բան ինքս տիկյան չի լինում, ու ամեն ինչ հնարավոր է անել ցանկացած տեղից տվում է։ Ես գիտեք, Ավստրիայի օրինակն եմ սովորաբար բերում, որովհետև այնտեղ խանութներում ամենուր եք, նույնիսկ հասարակական զուգարաններում հնչում է ակադեմիական երաժշտություն, թվում է ծիծաղելի, բայց իրականում դա ձևավորում է մտածողություն, ճաշակ, վերաբերմունք, և մարդը սկսում է արդեն և բարձրակարգ գրականությամբ հետաքրքրվել և բարձրորակ երաժշտություն լսել և խոսքը կանոնակարգել և դիմելաձև ունենալ, այսինքն ամեն ինչ սկսում է շտկվել և որակավորվել։ Ավստրիան շատ լավ օրինակ բերեցիք, որտեղից է սկսում դա, դու անգամ մտնում ես Austrian Airlines ինքնատիր ապարարարի, մի անգամից, այսինքն դու մտնում ես բարձրաճաշակ, բարձր կուլտուրայի մի քաղաքակրթություն, ճիշտ է, բայց դա իրանք են այդպես իրենց պրայցրույթ, այնից, մենք էլ ունենք, ինչի, շատ մշակույթային, չգիտեմ, ավանդույթներ Հայաստանում։ Իհարկե, եւ ավանդույթներ, եւ դպրոց, եւ կերպարվեստում ենք լավագույնները, եւ երաժշտության ոլորտում ամենուր մենք ունենք մեր գեղեցիկ զարդերը, ուղղակի այդ զարդերը պետք է գնահատել եւ կրել։ Չէ, դա պետք է, դա ինձ թվում է, էլի քաղաքականություն է, օրինակ ցածրաճաշակ երաժշտություն, ցածրաճաշակ արվեստ, ցածրաճաշակ ծամածռումով, ծուրբերանով խոսք չպտի հնչի որևէ եթերում, կապ չունի ինչ ալիք որ լինի, ուզում է հումոր լինի, ուզում դա ուղղակի ծաղրեն, ոչ, պետք չի անգամ ծաղրել դա, ցույց տալ ծաղրելու էլ բանի տակ, անկյան տակ, պետք չի, ինչի համար, քիչ բաներ ունենք, հետո գեղեցիկը ցույց տվեք, որպեսզի գեղեցկանան մնացած բոլորը, ամեն ինչի կա, այո, ամեն ինչի կա անճաշակ տեսակը, նույն հումորի շատ ցածր տեսակը կա, մակարդակով բարձր տեսակը թող լինի, ինչ կարևոր, բայց ախր դարել է արդեն մեզ համար սովորական, որ մանկական, չգիտեմ, բանի պաղպաղակի գովազդի մեջ արդեն ծամածռած մուլտիկ են հանում, դամբուր, անդուր, չգիտեմ, տեսել եք էլ, գրանք են դին, այնպես էին խոսում, որ ասում եմ, նյուժելի դա մանկական ինչ-որ մանուկներին կրթող կամ ինչ-որ մի բան ապրանքատեսակ ներկայացնող հոլովակ է։ Ուրինակ մանուկներ են, բայց շատ կարևոր է։ Մանուկների համար է արված, բայց այդպիսի խոսքը դա ինչ է, իմ մեջ նողկանք է առաջացնում։ Իսկ երեխաների մեջ ձևավորում է սխալ մտածողություն, սխալ արժեքներ, իրենց համար է, չէ՞ մանկական պաղպաղակ է վերջապես, դա արդեն դարել է նորմալ, դա չպետի դարա նորմալ, ոտեր մեր, ես նայում եմ նույն ասենք, Ոսկեցլիկ և այլ են, հնայք հին ֆիլմեր են, բուպալն է, երկոր առաջ եմ նայում, գիտեք չէ ֆիլմը, ու հենց դա ինձ զարմացրեց, որ գեշկական կյանքի մասին է խոսքում և այլ, ինչ գեղեցիկ հայոց լեզու է, ես ռուսական կրթություն ունեմ, ինձ մեկ-մեկ դժվար է, որ միշտ ռուսերեն եմ կարդացել գրականություն և այլ, բայց ես հիանում եմ, որ անգամ այդպես հասարակ, բնական
խոսքը այդքան գրագետ է։ Ճաշակով առանց ձևերի ու առանց բաների լինի նորմալ սկեղեցիկ էլի մշակույթ ասեմ։ Ես էլ չգիտեմ շտկման եզրերը որոնք են, բայց հուսամ, որ անպայման առաջ խաղացում կլինի, բայց կուզեմ դարձել տեղափոխվենք օպերա և կուզեմ խոսենք նորարարություններից, որովհետև ժամանակը կարծես թե դարձել է ավելի թանկ երևույթ ամբողջ աշխարհում և ավելի արագ ընթացող երևույթ, և այն օպերաները, որոնք ժամանակին գրվել են այս տևողությամբ, պետք է փոքրինչ կրճատվեն, որպեսզի հասարակությանը լինեն հասանելի։ Եվ այդ կրճատումները կարծես թե արևմուտքում պարբերաբար նկատվում են, Հայաստանում նույնպես որոշակի փորձեր էին արվել, եթե հիշում եք Անուշ օպերայի վերաբերյալ Սերժ Ավետիքյանը որոշակի փոփոխություններով ներկայացրել էր հանրությանը 2 տարի առաջ, եթե չեմ սխալվում։ Ամեն դեպքում, ինչպես եք վերաբերվում նմանօրինակ աշխատանքներին, արդյոք կա անհրաժեշտությունը իսկապես օպերաները որոշակի ձևափոխության ենթարկելու, որպեսզի ժամանակի մեջ տեղավորվենք? Բարեբախտաբար ես իմ ասել միջազգային կարիերա ասեմ սկսվել է 11 թվականին, որտեղ ես կատարեցի Իտալիայում Բուսետոյում, հենց այն տան առջև, որտեղ ծնվել է Վերդին, ես հաղթել է ոչ Վերդիան է կոնկուրսում լավագույն բարիտոնի տիտղոսը դրեցին։ Եվ մրցանակը հենց դա էր, որ դու հնարավորություն ունենում այդ տան օպերայի երգչամար սրբությունը, դա Վերդին է ծնվել, կատարել Տրավիատա։ Եվ բարեբախտաբար այդ ժամանակվայից մինչև այսօր ես մոտ մի 20 անգամ Իտալիայում ելույթ եմ ունեցել, այնտեղ շատ են գնահատում ու կարևորում տրադիցիաները, անիմաստ բաներ արվում է, բայց այդ սուր քննադատությունը միշտ պետք է պատրաստ լինել, որ այնտեղ ժողովուրդը նախանձախնդրորեն է վերաբերվում իրենց արժեքներին, այո, իրենց արժեքն է դա։ Ես կոնկրետ առնայում եմ, լավ չեմ վերաբերվում դրան, օքեյ, կարող է մի փոքր դեկորացիաները շատ թեթև լինեն, ուսլովն է, հա, բայց դա պետք է համոզի, ոչ թե որ ռեժիսորը իրան ցույց տա, որ այ տեսեք, ես ոչ, դու ռեժիսորին չպետի նկատես, ձեֆիրելին դու չես նկատում, ձեֆիրելի տրուբադուրը կամ Մադամա Բատերֆլայ, ես երգել եմ Մադամա Բատերֆլայ ձեֆիրելի հետ, հանդիպել եմ այդ մարդուն, դու չես նկատում այնտեղ, դու այնտեղ նա քեզ տեղափոխում է Ճապոնիա կամ միջնադարյանի ինչ-որ իրավիճակի մեջ, դու գտնվում ես, նա քեզ լրիվ սենց հանում է, տանում է, դու չես էլ մտածում, սա ձեֆիրելին է, դու նա ծառայում է արվեստին, ծառայում է հիմնական իմաստին, ի՞նչն է իմաստը, ախր մենք օպերա ենք, դասը թող նոր բան գրեն, թող նոր բան գրեն, ինչ-որ արդի, ինչ-որ կյանքի մասին, կամ աստղային պատերազմների մասին օպերա գրեն, թող ալ ինչ ուզում են, բայց այս մարդը Եգիպտոսի մասին գրե, կամ ինչ-որ միջնադարյան պատմության մասին է գրել, կամ Ամերիկայի մասին է գրել, կամ Ճապոնիայի մասին, ներողություն, ոնց մենք իրանք ունենք դա ձևափոխել, ես լավ չեմ վերաբերվում, որ դա վնասում է իդեային կոմպոզիտորի, լիբրետիստի և ամբողջ օպերայի իդեային, խանգարում է, փչացնում է, ես մենք իրանք չունենք։ Իսկ կան արդյոք, ես համամիտ եմ, թե պետք կարծում եմ, որ կան ինչ-որ մոտեցումներ, որոնք այնքան գրագետ են արվում և այնքան ճաշակավոր են արվում, որ կարող են ընդունվել, բայց ինձ հետաքրքիր է նաև ժամանակակից կոմպոզիտորական դպրոցը որքանով է անդրադառնում օպերային արվեստին, տալիս է արդյոք հնարավորություն, և հատկապես հայ կոմպոզիտորական դպրոցը, որովհետև կարծես թե կան հեղինակներ, ովքեր անդրադառնում են այդ ժանրին, բայց ռեժիսորների հետաքրքրվածությունը, արտիստների հետաքրքրվածությունը առկա է։ Չեմ կարող շատ ստույգ պատասխանել այդ հարցին, որովհետև բայց կարծում եմ, եթե ինչ-որ արժեքավոր բան ստեղծվի, ուշ թե շուտ
նա իր ուրույն տեղը կունենա։ Ավելի շուտ ուշ։ Դե չգիտեմ։ Կարող այնքան լավ լինի, որ ուշ էլ չլինի, որովհետև հերիքա մի երկու կտոր ոնց էր եղնում, մի երկու կտոր օպերայից արդեն շլագեր էր դառնում, ու այդ օպերան ժողովուրդի մի մասնիկն էր կազմում։ Ես չեմ կարծում, ամեն ինչ հնարավոր է, չգիտեմ, ես չեմ կարող ասեմ, ինձ ծանոթ չեմ այսօր ինչ օպերաներ են նոր մեր հայ կոմպոզիտորները գրել։ Մասնագետներ կան, երաժշտագետներ կան, որոնք այդ հարցերին ճիշտ կպատասխանեն ես։ Ես եթե իրոք ես ինձ հետաքրի, ես մեծ սիրով կկատարեմ։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ իսկապես գրողներ կան եւ շնորհաշատները շատ են, պարզապես դարձյալ շատ։ Այո, երիտասարդների մեջ հատկապես ուղղակի դարձյալ այն ժանրն է, որը մեծ գումարներ է պահանջում, իսկ կոմպոզիտորը իր սեփական միջոցով չի կարող ներկայացնել։ Ոչ մի չի կարող սեփական միջոցով։ Իսկ այստեղ արդեն անհրաժեշտ է պետական մշակութային քաղաքականություն։ Դե հա, դե պետք է դա նախ գնահատվի որպես արժեքավոր։ Պետական արժեք։ Այո, արժեք։ Հետո արդեն։ Հետո համապատասխան գործունեություն։ Հիմա քանի որ ես ծանոթացա նաև, որ վերջին շրջանում ներկայացված համերգներից մեկի ընթացքում ցուցադրվել են նաև ձեր գծանկարները։ Հետաքրքիր է, այդ համադրումը կլինի նաև հայում կնդրի համար, որովհետև Հայաստանում չէր այդ համերգը։ Դե ես իմ նկարչական էքսերցիսներին շատ համեստ եմ վերաբերվում։ Գիտեմ, Հայաստանի նկարիչների յոք մեր մոտ նկարիչների ժողովուրդ է էլի։ Ուղղակի որ երկեցի Կրասնոյարսկ, մեծ համերգասրահեր գեղեցիկ հնարավորություն ունենում բանելով էկրաններով, այնտեղ համերգից առաջ, մի օր առաջ ընտրիքի ընթացքում ես ցույց տվեցի հեռախոսից, որ այդպես մայստրո նկարում էլ պետք է լինի։ Թող կինը հենց հիմա ֆոտո անի այդ նկարները ուղարկի։ Հավատացեք, ես չեմ էլ արշակի ու պարանձեմի մեծ այդ տեսարանը, միջանոց դա այդ նոտաները մենք էինք տարել, ծանոթ չեմ։ Դուք չեք պատկերացնում, ինչ ընդունելություն էր հանդիսատեսի կողմից։ Շնորհակալություն էին հայտնում Բելկանտոյի համար։ Եվ տենց ես արշակի կերպարի մեջ ես չեմ էլ նկատի, որ երկու էկրաններով գնացել են իմ գծանկարները, հետո ինձ ասեց, շնորհավորում են, ասում են գեղեցիկ էր։ Չգիտեմ, բայց ինձ թվում է, դա նախ օպերան, ինքը օպերան հենց, ինքը արվեստների համաձուլումն է, սինթեզն է։ Դրա համար եթե համերգ լինի, ինչ որ կարելի է հետաքրքիր, եթե ճաշակով ֆորմատ գտնել, ինչու եւ ոչ, հնարավոր է։ Ես վստահ եմ, որ այդ հարցերով կզբաղվի Անահիտը, եւ քանի որ արդեն այնքան է խմորվել արվեստի տարբեր հարթակներում եւ ձևաչափերում, լավագույնս նա կարողանա ներկայացնել այդ ամենը, եւ ընդհանրապես չկա ցանկություն պրոդյուսերությամբ զբաղվելու ձեր ամուսնու աշխատանքների եւ ստեղծագործական գործունեության։ Ինձ թվում է, մենք ընդհանրապես ճաշակով, ես դեռ մանկուց հայրս միշտ սովորացրել է ճիշտ երաժշտություն լսել, հա։ Ինի դա փոփ, դասական, թե նույնիսկ ժողովրդական երաժշտություններ շատ գնահատվել մեր ընտանիքում։ Եվ Դավիթի հետ դրա համար միգուցե շատ համահունչ ստացվեց ամեն ինչ, շատ միանգամից արագ։ Ու ես շատ միանգամից ընկղմեց ներառվեցի Դավիթի արվեստի մեջ։ Պետք է ասել, որ քույրդ էլ էր սովորում կոնսերվատորիայում, երբ ջուր։ Շատ ենք սիրել։ Իրոք դասական արվեստը շատ բարձր է գնահատվել մեր ընտանիքում։ Եվ հենց քույրս է ծանոթացրել ինձ ու Դավիթին օպերայի տարածքում։ Պրոդյուսեր ասել է, ճիշտ ասած, ես պրոդյուսեր բառը այդքան չեմ գնահատում հիմա, որովհետև շատ կարևոր է ճիշտ ժամանակին ճիշտ խորհուրդներ տալ, լինել կողքին։ Է, պրոդյուսեր է։ Եվ ես գտնում եմ, որ Դավիթի նախ մայրիկը շատ-շատ մեծ պրոդյուսեր է, հա, որ Դավիթին
կարողացել այդ ամեն ինչը տա։ Ես փորձում եմ շարունակել ու այսպես միշտ շատ սրտի թրթիրով եմ ընդունում բոլոր իր ելույթները։ Իրեն հետ հավասար ես ու ծեցիկան շնչում եւ արտաշնչում ենք։ Պրոդյուսերների առումով պրոֆեսիոնալ ինչ-որ չէ, բայց իհարկե այդ ամեն ինչը ինքնաբերաբար արվում է, փորձում ես միշտ լավը ներկայացնես, միշտ դրական էմոցիաներ տաս։ Իհարկե, ձեզանից կախված է նրա յուրաքանչյուր հաջող ելույթ, որովհետև պարուրել սիրով, վստահություն ներշնչել եւ տալ հնարավորություն սեփական խնդիրների եւ սեփական անհամաձայնությունների մի կողմ դնելը ամենադժվարն է։ Շատ-շատ կարեւոր է հասկանալ, որ ճիշտն ասած Դավիթ այդպես ինչ-որ այն ծանր արվեստագետների չի, որ ես այսօր ներկայացում ունեմ, չխանգարեք եւ այլն, չի, ինքը դուրս է գալիս բեմ, երկում է եւ մեկ քայլ բեմից այս կողմ ինքը նույն Դավիթն է։ Ես մեկ-մեկ զարմանում եմ, ոնց է ինքը կարող ասենք սկարպիա երկի ու դուրս գալիս ոնց էր միամիտ հանգիստ է, որովհետև ստեղծել այդ կերպարը, հա, այդ հզոր ուժը եւ այլն, խիստ եւ այլն եւ այլն, ու հետո նորից վերադառնալ նույն մարդու, նույն մաքրությամբ, նույն պարզությամբ։ Ասում եմ, որ շատ խիստ ընկնդիր է։ Մի փոքր վրիպում, Անահիտը անպայման պետք է ասի Դավիթ այստեղ, այնտեղ, այնտեղ, ինչ չեր են մի օր։ Բայց շատ ուրախալի եւ շատ սիրառատ ունկնդիր է, որովհետեւ ես պարբերաբար համերգներին լինելով այդ հոգատարությունը նկատում եմ եւ առանց դրա ես պատկերացնում եմ որքան դժվար կլիներ ձեզ։ Հնարավոր չէ լինի։ Ուղղակի երևի եւ իմ հաջողության մեծ մաս, շատ մեծ գրավականը հենց Անահիտն է իր վերաբերմունքը, որտեվ ասել Անահիտով սկսվեց իմ կարիերան։ Դրա մեր բոլորս, բոլորս, իհարկե ոչ միայն ես։ Ամեն դեպքում հաջողակ տղամարդու ետևում կանգնած է առավել հաջող կին, դա այդպես է, կինն է տալիս ուժը, կինն է տալիս հնարավորությունը տղամարդուն դրսևորման։ Եվ նաև շատ-շատ մեծ սերը, որովհետև իհարկե լինում են դժվարություններ, Դավիթը մեկնում է երկար ժամանակով, Skype-ը ձերկերիս եւ ես եւ ինքը, այսպես նույնիսկ եղել է միջի ժամը 2-ը, գիտենալով, որ Դավիթը ներկայացում ունի ու սպասել է, մինչև ինքը պլանշետը թողել է բեմի հետևում, ես լսել եմ գիշերը ուղիղ միացմամբ ու հետո վերադարձել է այդպես մինչև 3-ը գիշերվա 4-ը Դավիթի հետ ենք եղել։ Կեցեք, օրինակելի ընտանիք եւ իսկապես սեր տարածող ընտանիք, իսկապես հարաբերությունների, աշխատանքի հաջողության գրավականը եւ առհասարակ մոլորակի հաջողությունն ու գոյությունը դասերն են։ Հաջողություններ եմ մաղթում, վստահ եմ, որ ձեր եւ ընտանիքը եւ ստեղծագործական համագործակցությունը, որովհետեւ դա դարձյալ համագործակցություն է, զարգացում է ունենալու եւ հաջողությունները մեկը մյուսին հաջորդելու են, արդեն հնարավորություն են ունենալու աշխարհի լավագույն հեռուստակայաններից լսելու ձեր հարցազրույցները եւ ձեր կատարումները։ Ունենք ձևավորված նաեւ ավանդական եզրափակիչ հարց, որը կուզեի հղել ձեզ։ Ես եմ ասելով ինչ եք հասկանում, Դավիթ։ Ուրեմն ես եմ բառը, դե պատկերացրեք, ես մեր անսահման այդ ժամանակային այդ կոնտինյումի մեջ մենք ինչ ենք, մի ակնթարթ չենք, մի ակնթարթ ենք, մի ավազի հատիկ ենք եւ այլն, բայց դրա հետ միասին այդ հնարավորությունը մեզ տրվել է, որ այդ դրա մեջ մենք այդ ակնթարթը այնուամենայնիվ լինենք։ Երբ որ այդ հարցի մասին մտածում եմ, այդ ես եմ բառը բնականոնից փոխվում է ինչ-որ ուրիշ հարցի, ինչու՞, ու այդ ինչու հարցերին պատասխանը, եթե որ գտնում ես, ես ասում եմ, դու կյանքի մեջ արդեն շատ բաներ ընկնում են կոտրա, ինչու ես ապրում, կամ ինչի համար, որտեղ եսը դառնում է ինչու, իսկ դա ինչու հարցի պատասխանը մենք ամբողջ կյանքում փնտրում ենք, էլի։ Մի փոքր ծայրահեղական համատություն եմ անելու, բայց Ֆոմա Աֆինսկին էր ասում, ասում էր, որ քրիստոնեության մասին էր իհարկե խոսում, բայց ասում էր, երբ Աստված հարց է,
Դա հավերժական քրիստոնեություն է, այսինքն Աստված չպետք է լինի պատասխան, այլ պետք է լինի հարց։ Հարցի դեպքում լինում է հարատև։ Այստեղ նույնը կարելի է խոսել նաև եսի մասին, այսինքն յուրաքանչյուր երևույթի մասին, եթե դա պատասխան է, դա արդեն դադարում է գոյություն ունենալ, եթե դա հարց է, դա հարատև է։ Իհարկե, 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 դա հարց է։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալ եմ, կարծում եմ առաջիկայում մեր բեմերում դարձյալ կտեսնեմ, այդ գերագույն հաճույքը կստանամ, կոգեշնչվեմ և կտրամադրվեմ իմ աշխատանքին արդեն։ Միշտ ուրախ կլինեմ ձեզ տեսնել։ Սիրով։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալություն նաև ձեզ, սպասելու եմ վաղը 18:45-ին ասելու բարև, ես եմ